Բարձրաց Վանաձայնի եթերում հայաց Երևանից հաղորդաշարն է, ես Վահագն Զաքարյանն եմ։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ մեր հաղորդման գործընկերն է Երևանի Հայբուսակ համալսարանը։ Այսօր իմ զրուցակիցն է գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանը։ Բարի օր, ողջույն։ Քանի որ մենք շատ լավ առիթ ունենք այսպիսի գեղեցիկ միջավայրում Լուսիկ Ագուլեցի թանգարանում զրուցելու գրականության մասին, նաև հետաքրքիր այս միջավայրը տրամադրում է, որպեսզի հասկանանք այսօրվա մեր նաև գրականության պահանջները որոնք են։ Իսկապես, եթե ժամանակին բոլորը ընթերցող էին կամ գրեթե բոլորը ընթերցող էին, այսօր մի փոքր այլ է եւ գրողը ստիպված է կամ պարտադրված է շատ դեպքերում անել այն, ինչ ուզում է ընթերցողը։ Որն է այսօրվա մեր նկարագիրը, որն է այսօրվա մեր այս պահի պատկերը։ Կա այդպիսի բան, բայց ես կարծում եմ, որ բոլոր ժամանակներում է գրողը եղել նաև սպասարկու, որովհետև չմոռանանք, որ ապրել ենք նաև խորհրդային ժամանակներում, երբ որ կար կարոշչամեքենայի կողմից պարտադրված գրականության տեսակ, որին այսպես շատ գրողներ դիմում էին եւ շատ հաճախ նաեւ դրա զոհերն էին, բայց դրա կողքին իհարկե չէին մոռանում ստեղծել բարձրարժեք գործեր, այն գործերը, որոնք գուցե շատ չընթերցվեին, գուցե պետությունը այն մեծ տպականակներով չտպագրեր, չտարածեր, բայց այնուամենայնիվ ստեղծում են։ Ես կարծում եմ, որ նույն իրավիճակն է նաեւ այսօր, որովհետեւ գրականության դաշտն էլ, ինչպես մեր հասարակության մեջ ամենատարբեր հատույթներ նաև որոշակի կոմերցիոն հատույթ ունի, եւ այդ կոմերցիան շատ հաճախ պարտադրում պահանջում է, որպեսի նաև որոշակի առումով սպասարկվի ընթերցողական պահանջը։ Մենք այստեղ այլ հարցից պետք է խոսենք, այն, որ պետք է տարբեր միջոցներով աշխատել, որպեսի ընթերցողի մակարդակը ինտելեկտուալ այնքան բարձրանա, որ նրա պահանջարկը լինի բարձր գրականություն, եւ գրողը սպասարկի, եթե այդ դեպքում էլի սպասարկել է, սպասարկի բարձր գրականություն։ Մենք հիմա տեսնում ենք, որ դրանք կողքի գնում են։ Մենք այսօր գրական դաշտում ունենք բազմաթիվ գրքեր, բազմաթիվ հայ հեղինակներ, որոնց գրքերը շատ վաճառվում են, նրանք շատ ճանաչված են, բայց կարելի ասել, որ գեղարվեստական առումով, արժեքային, այսպես հատույթում դրանք շատ մեծ, այսպես երևելի բաներ չեն, բայց դրա կողքին նաև ստեղծում են գրքեր, որոնք ընդից մեծ արժեք են ներկայացնում, եւ դրանք են ի վերջո որոշարկում մեր գրականության դիմագիծը այսօր։ Այդ առումով կարծում եմ, որ սա նորմալ նաև հարաբերում է գրականության, ամենակարևորը թերևս այս պարագայում այն է, որ ունենք վերջի տասնամյակների առումով ամենաակտիվ գրական դաշտը, ամենաակտիվ ստեղծագործելու առումով ունենք ամենա, այսպես, պատրաստված եւ զարգացած գրահրատարակչական դաշտը, որովհետեւ այսօր Հայաստանի հրատարակչությունները իրենց հրատարակած գրքերի քանակով, բորակով, ինտենսիվությամբ եւ համաշխարհային գրականության թարգմանության ինտենսիվությամբ եւ մակարդակով կարծում նախադեպ է իսկապես չունեն։ Եվ այսօր կա նաեւ մի շատ կարեւոր հատույթ, որը կարելի է լուծված համարել, այսօր չկա որևէ լավ հեղինակ, որևէ լավ գրված գիրք, որը այսպես մնա գզրոցներում, որտեղ անմիջապես ձևավորվում է պահանջարկ, անմիջապես ձևավորվում է հետաքրությունը տարբեր ժամանակակից մեթոդներով, եւ գրքերը հասնում են ընթերցողին։ Եվ բարեբախտաբար մենք ունենք վերջի տասնամյակների ամենաակտիվ նաեւ ընթերցողական դաշտը։ Ես կարծում եմ, որ տարիներ առաջվա այն տարածված խոսույթը, որ գիրք չեն կարդում, գիտեմ, գիրք չեն գնում եւ այլն, եւ այլն, պետք է մի փոքր արդեն զգույշ մոտենալ այդ հարցին, որտեւ այո, մենք դեռ չենք ասել այն ցանկալի չափանիշների, ցանկալի թվերին, որ կուզենայինք, որ չգիտեմ, հասարակության 20-30%-ը կարդացող եւ գիրք գնող լիներ, բայց այնուամենայնիվ տեղաշարժը կա, եւ այդ տեղաշարժը մենք տեսնում ենք եւ գրախանութ այցելությունների մեջ, որտեղ ի տարբերություն, օրինակ, 10 տարի առաջվա, այսօր գրախանութները շատ-շատ են, եւ Երևանում, եւ այսօր նաեւ մարզերում է նկատվում գրախանութների առկայություն, եւ տեսնում եք նաեւ գրադարանների ակտիվություն, վերջին շրջանում տարբեր ակցիաներ են արվում, տարբեր նաեւ մոնիթորինգային գործիքներ են կիրառվում ուսումնասիրելու դաշտը, եւ մենք տեսնում ենք, որ իսկապես մեծ առաջընթաց կա։ Այստեղ մի խնդիր է մնում թերևս, ամենակարևոր խնդիրը, որ արդեն պետությունը համապատասխան ուշադրություն դարձնի ոչ միայն 10-12 գրադարանի վրա, որոնք մշակույթի նախարարության
ենթակայության տակ են, այլ համապատասխան քայլեր ձեռնարկեն, որպեսզի փոխվի գրանդային մշակույթը ամբողջ հանրապետությունում, նաև համայնքներում, անավանդ որ այսօր նաև խոշորացված համայնքներ են, որպեսզի այդ գրադարանները անդադար թարմանան եւ ընթերցողը, եթե ունի գրքի կարիք, կարողանա դիմել այդ գրադարաններ։ Այնուամենայնիվ պետությունը հանդիսանում է, որոշակյորեն հանդիսանում է նաև պատվիրատու եւ չի կարող չհանդիսանալ ուղղակի, որովհետեւ շատ առումներով պետության պատվերից շատ դեպքերում նաև նրա վարած քաղաքականությունից է կախված նաև բարեհոգեբանական մթնոլորտը, իսկ գիրք ընթերցելու համար, չգիտեմ, գրադարաններ այցելելու համար, ինտելեկտուալ պաշարը գնահատելու համար պետության դիրքավորումը այստեղ շատ կարևոր է։ Գիտեք, շատ էր խոսվում նաև ժամանակին, որ դարձ առ գիրք այս ընթացքը բավականին դանդաղ է տեղի ունենում եւ այնուամենայնիվ միգուցե նաեւ համացանցը հաղթող լինի եւ նոր տեխնոլոգիաները հաղթող լինեն ու գիրքը լուսանցքվի։ Սակայն ժամանակը ցույց տվեց, որ այդպես չէ եւ իրավիճակի փոփոխություն է լինում։ Ինչ ունենք այս առումով գրողների դեպքում։ Գրողներն ինչպես են կարողանում են արդյոք բավարարել ընթերցողի պահանջը, թե հների հետ մրցակցության մեջ, դասականների հետ մրցակցության մեջ, այնուամենայնիվ մենք հրատարակում ենք դեռևս ավելի շատ դասականներին, քան շատ է տակիր հարց է, տեսեք այդ դարձի պարագայում ասեմ, սկզում իհարկե տեխնոլոգիաների այդ համատարածությունը, նաև ինտերնետի հասանելիությունը նմանատիպ վտանգներ ստեղծում էր, աշխարում էր այդպես, որովհետև մի պահ եկավ, երբ որ տեխնոլոգիաները թվում էր թե հաղթեցին, որտեղ մարդիկ գցին հակվել էլեկտրոնային կրիչներ եւ այլն եւ այլն։ Ես այդ ժամանակ հանգիստ էի, հիմա էլ եմ հանգիստ, որտեղ տեխնոլոգիան այնպիսի բան է, որ անընդհատ նորանում է, հա, եւ երեկվա օրինակ էլեկտրոնային գիրքը վաղը կարող է հին լինել, օրինակ եւ քո հեռախոսի, սմարթֆոնի, այսպես կոչված ափդեյթներին չհամապատասխանել, հա, այդ ծրագիրը։ Իսկ գիրքը որպես կրիչ այդ դասական իմաստով այնքան կատարյալ է ստեղծված, որ իմ կարծիքով նրանը վերջ չունի եւ դա արդարացված նաեւ նրանը, որ աշխարում էլ, այդ թվում նաեւ Հայաստանում էլ կրկին աստիճանաբար վերադարձան դեպի թղթեգիրքը եւ այսօր կրկին ամբողջ աշխարհում թղթեգրքի պահանջարկը շատ ավելի մեծ է, քան էլեկտրոնային գրքի։ Այս դեպքում հարցն այն է, որ մենք պետք է կարողանանք նորագույն տեխնոլոգիաների ընձեռած հնարավորությունները ծառայեցնել, որպեսզի մարդիկ ավելի շատ գիրք կարդան եւ բարեբախտաբար դա ստացվում է, որտեւ այսօր կան նաեւ բազմաթիվ նաեւ էլեկտրոնային խանութներ, չգիտեմ, օնլայն գրախանութներ, օնլայն գրադարաններ եւ այլն եւ այլն, որոնք ծառայում են այդ ամեն ինչին։ Ինչ վերաբերում է դասական եւ ժամանակակից գրականությունների հարաբերություններին, տեսեք, այստեղ երկու հատույթ պետք է դիտարկենք։ Նախ, բնական է, որ մեր ժամանակների մեզ հետ ապրող գրողները օգտվում են այդ նույն տեխնոլոգիաներից եւ դրանք էլ են օգտագործում իշահ իրենց։ Դա օրինակ առաջնահերթին վերաբերում է իրենց հանրահարչակման։ Այսօր մենք ունենք շատ հայտնի գրողներ, որոնց հանրահայտության մեջ դեր է խաղացել ոչ միայն բուն իրենց գրականությունը, լավն է, թեվա դա երկրորդ հարցն է արդեն, այլ թե նրանք ինչպես են կարողացել օգտագործել նույն սոցիալական հարթակները եւ դառնալ հայտնի, պահանջված եւ այլն։ Իսկ սրանք երևույթներ են, որից օրինակ Թումանյանը հեռու էր եւ բնականաբար չէր կարող օգտագործել։ Ինչ վերաբերում է դասական եւ ժամանակակից հարաբերության, տեսեք, մենք տարիներ շարունակ փորձել ենք հանրահարչակել ժամանակակից գրականությունը, որպեսի մարդիկ կարդան, իմանան, որ այսօր էլ գրականություն կա, բայց տեսեք, վերջին երկու տարիներին եւ թվում է, թե հասել ենք արդեն դրան, ինչի, որտեղ մենք այսօր ունենք շատ ճանաչված ժամանակակից գրողներ, որոնց մոտենում են, ինքնագրեր են ուզում, չգիտեմ, շնորհանդեսներին շատ մարդիկ են գալիս եւ այլն, TV-ներում կամ տարբեր ԶԼՄ-ներում պահանջված է նրանց կերպարը, արտադրույցները պահանջված են, բայց վերջին երկու տարում ամենատարբեր շփումներում ես ապշելու մի բան բացահայտեցի, որ կա ընթերցողների մի սպար քանակ, որ շատ լավ գիտի ենթադրենք Արամ Պաչյանին, Հովի Կաֆյանին, Գրիգին, Գուրգեն Խանջյանին, բայց օրինակ չի կարդացել կյանքում Աքսել Բակունց։ Սա ապշելու բացահայտում է ինձ համար եւ ես հասկացա, որ այդ հանրահարչակման քաղաքականության մեջ մենք էլ ինչ որ միտեղ թերացել ենք, որտեղ թվում է, թե ահա տուժածը ժամանակակից գրողն է ու ժամանակակից գրականությունը, անթաշոջը դրել ենք դրա վրա, բայց օրինակ մոռացել ենք մեր դասականներին։ Ես կարծում եմ, որ արդեն ժամանակն է այդ քարոշչությունը հանրահարչակումը գրականության ընդհանրապես անել եւ շատ խիստ չդնել տարբերությունը դասականների եւ ժամանակակիցների միջեւ, այլ շեշտադրումը լինի իսկապես գեղարվեստական բարձր արժեքը, մանավանդ որ
վերջին տարիների իրադարձությունների հենքով մեր դասականները դեռևս շատ ու շատ բան ունեն մեզ ասելու։ Բարձր մեր դասականները նաև շատ երկվել են, շատ են երկվել նրանց ստեղծագործությունները եւ այսօր էլ այս պահին հենց այս շաբաթ տեղի ունեցավ Ավետիք Իսահակյանի Անի բանաստեղծության երգի եւ տեսահոլովակի շնորհանդես։ Այս պահին մենք մեր զրույցը պետք է ընդմիջենք, դիտենք տեսահոլովակը, Ավետիք Իսահակյան Անի, կոմպոզիտորը Մարգարիտ Սարգսյանը, կատարում է Անդրանիկ Մարխասյանը, բարեկամներ, Հայաց Երևանից հայտարարում, այս պահին պետք է դիտենք տեսահոլովակը, ընտրեն։ Այստեղ երկնել են նախնիներին, դարձել է այստեղ նյութը գաղափար, հարել է այստեղ երազը մարմին, չքնաղ երազը, որ չունի կոպար։ Անի, դու չես լոքող եղեն մի գանձ, դու ինքդ ես ոգի մի ողջ ժողովուրդ, ամեն ձև այստեղ ոչ է գերազանց, ամեն ինչ այստեղ իմաստու խորում։ Ախ իշկան իշկան լինել ցինվոր հասարակ, հայության բոլոր ոսողների դեմ կրվեի անդուն, Անի հզոր հարիսների տակ, ուր վարեժով ցարգեի դարե, ցարգեի դարե դարե, հանքնեի վսեմ հարիսների տակ, հանքչեի հավեր, Անմա Փարիսների տակ, որոտում է շեպորը ռազմի, կրվում ենք մտած արյուն ու քրդինք, դարեր կրվում ենք ատամատամի, մերնում կանգնած եթե մա Շակ, դու բագին փարքի, հենվել եմ նորից քո անմաքսյունին, եվ սպասում եմ եվ տարեր ոտքի քո իրավապե Şepori Zayni. Ach işkan işkan kuzeyine zimbor hasara, hayutam bolor bozakter
zor Paris merita Bulvar eşof sargeyi darer Sargeyi darer darer Andrei vasem Paris merita Hatçeyi haber Ani anma Paris merita Արկամներ շարունակվում է Հայաց Երևանից հաղորդաշարը, իմ զրուցակիցն այսօր գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանն է, իսկ մեր զրույցի նյութը բնականաբար գրականությունը։ Մեր ձեռքին այսօր մեր սեղանին երեք գրք է, այո։ Ինչ գրքեր են։ Ձեր վերջին Հա, սակ սրանք պատահաբար է, ինչպես ասում են ընտրված գրքեր են, որտեվ այն գրքերն են, որոնք լույս են տեսել բառացիորեն օրերը։ Սա Յուկիո Միշիմայի ոսկե տաճարը վեպն է, ճապոնացի հեղինակ, ընդ որում վեպը թարգմանված է հենց ճապոներենից, սրանով նոր մատենաշար է հիմնվել, Նոբելյանի ցինկ պակաս, որտեղ կգրկվեն այն հեղինակները, որոնք շատ մոտ են եղել Նոբելյան ստանալու, առաջադրվել են Օրինակ Միշիման 5 անգամ առաջադրվել է եզրափակիչ է դուրս եկել, բայց չի ստացել։ Կնգրկվել են հեղինակները, որոնք շատ մոտ են եղել, գաղտնազրատվել են որոշ փաստաթղթեր Նոբելյան հանձնախմբի, որի հիման վրա այս մատենաշարը կգործի։ Եվ այստեղ Եվգենի Շվարցի շատ հայտնի դրամատուրգ եւ սկանդալային դրամատուրգ պիեսներն են բեմ մատենաշարով մեր թագավոր Աստվերը վիշապը սովորական հրաշք, որը ամբողջական այսպես գրքով առաջին անգամ է ներկայացվում մեր ընթերցողներին։ Այս բեմն էլ շատ տաքիր մատենաշար է, միտված է որպեսի փոխի եւ հարստացնի նաեւ մեր թատրոնների խաղացանկը, որովհետեւ գիտեք ինչ վիճակ է մեր թատրոններում, անընդհատ նույն պիեսները կամ բեմադրվում են պիեսներ շատ սիրողական թարգմանություններով։ Այս մատենաշարը միտված է, որպեսի այդ խնդիրը լավարկվի եւ սա էլ ուշագրական գիրք է, շատ հայտնի գրող կոլումբիացի Գաբրիել Գարսիա Մարկեսի որդին Ռոդրիգո Գարսիան գրել է Հրաժեշտ Գաբոին ու Մերսեդեսին վերնագրով ուշագրական գիրք, որտեղ պատում է իր հոր եւ մոր կյանքի վերջին օրերի ժամերի մասին, շատ-շատ հետաքրական մանրամասներ են սրանք։ Բայց այս երեք գիրքը նաեւ ինչ որ առումով խորհրդանշական են հայաստանյան գրահրատարակչական դաշտի յուրահատկությունները ցույց տալու համար։ Տեսեք, նախկինում հիմնականում շեշտը դրվում էր հայտնի, անպայման մարդկանց ծանոթ գրքերի անունների վրա, որպեսզի դրանք հեշտ վաճառվեն։ Այսօր գրահրատարակչական դաշտը շատ մեծ խիզախումների է գնում, պատրաստում են նոր թարգմանիչներ, օրինակ համատելու համար ասեմ, տեսեք, գրքերը թարգմանված են դա ռուսերենից, անգլերենից եւ այս մեկը ճապոներենից։ Մենք տարիներ շարունակ ունեցել ենք գրահրատարակչական դաշտում 2-3 հիմնական, այսու էլ չեմ ասում խորթային շրջանի մասին, երբ որ գրեթե համատարած ռուսերենից էին թարգմանվում։ Հիմա գրագրերից արդեն։ Այո, վերջին 10-12 տարիների տվյալները եթե ամփոփեմ, Հայաստանում արդեն թարգմանվել են մոտ 30 լեզվից գիրք։ 30 լեզվից, ընդ որում դրանք հեշտ լեզուներ չեն, իսլանդերեն, ճապոներեն, նորվեգերեն եւ այսօր կան թարգմանիչներ, որոնք ինտենսիվ այդ լեզուներով թարգմանում են, այլ չասած պորտուգալերենի, գերմաներենի, ֆրանսերենի եւ անգլերենի մասին, որոնք ուղղակի համատարած են եւ մի շատ կարեւոր հատկանիշ մեր գրահրատարակչական դաշտի բոլոր գրքերը թարգմանում են բնագրից, բոլոր գրքերը թարգմանում են հեղինակային իրավունքների պահպանմամբ, ձեռքբերմամբ եւ այս առումով բոլոր այս հարցերն արդեն բոլոր հարցերը կարգավորված են եւ մենք այսօր գործում ենք իսկապես շատ քաղաքակիրթ զարգացած գրահրատարակչական դաշտ։ Իհարկե ծերություններ կան, բայց այն ինչ որ արվում է այսօր Հայաստանում, տարեկան մոտ 3000 անուն գրքի տպագրությամբ ուղղակի աննախադեպ է, աննախադեպ է եւ ես չեմ հիշում այդպիսի ժամանակ, երբ որ այսքան հարստություն լինի եւ ամենակարևորը մենք համընդհատ քայլ ենք աշխարհի հետ։ Սա ինչու եմ շեշտում, որտեւ նախկինում երբ որևէ լավ գիրք էր լույս տեսնում աշխարհում, մեր ընթերցողները անմիջապես վազում էին գրախանութն ռուսերենով ձեռք բերելու, որտեւ վստահ էին, որ ռուսները անմիջապես կթարգմանեն դա կունենան։ Այսօր Հայաստանում երբեմն մոտ 6 դեպք ես արդեն գիտեմ, լույս է տեսնում որևէ հռչակավոր գիրք աշխարհում
Եվ հայերեն ավելի շատ է շուտ է լույս տեսնում, քան օրինակ ռուսերեն։ Սա ուղղակի նվաճում է, որի մասին ես չէի կարող չխոսել, բայց այս նվաճման ենքի վրա մենք պետք է շարունակենք զարգացնել այդ քարոշչական քաղաքականությունը, որպեսզի մեր ընթերցողները այդ ամբողջ հարցությունից օգտվեն, մենք ունենանք լավ գրադարաններ, որպեսզի այդ գրադարանները համալրվեն այս հրաշալի գրքերով։ Եվ պետք է անպայման նշենք այն հանգամանքը, որ իսկապես գեղեցիկ են։ Այո։ Անտարեսի երեք գրքերն էլ Անտարեսի հրատարակած գրքերն են, և այս դեպքում նաև պետք է ասենք, որ Անտարեսը որոշակիորեն նաև թելադրեց գիրք ստեղծելու ճաշակը։ Այո, այդ քայլերը իսկապես ժամանակին կատարվեցին, բայց Անտարեսի քայլերը կարող էին այսպես օդի մեջ մնալ և շատ լոկալ բնույթ կրել, եթե դա չզարգացվեր նաև այլ հրատարակիչների կողմից։ Այսօր ուրախ եմ, որ Հայաստանում կան նաև այլ կարևոր հրատարակություններ, Զանգակը, Նյումեգը, Printinfo-ն, որոնք մրցակցություն նաև մրցակցությունից զատ նաև բերում են իսկապես նոր մշակույթ, միմյանց հետ մրցելով շահում է հայ գիրքը, հայ հեղինակը։ Տեսեք, մենք նախկինում նույն թարգմանիչները առիթներ էին փնտրում, կամ չգիտեմ, իրենք էին երբեմն դիմում հրատարակիչներին, որ գրքեր թարգմանեն։ Այսօր թարգմանիչներ կան, որոնց ձեռքից ձեռք են խլում տարբեր հրատարակիչներ։ Մենք նախկինում ժամանակակից հայ գրողը Հովանավորներ, Սփյուռքից Բայարարներ էր փնտրում, որպեսզի որևէ գիրք հրատարակի կամ սպասում էր պետական պատվերի կամ աջակցության։ Այսօր մենք հասել ենք այն վիճակին, որ կան գրողներ, որոնց համար տարբեր հրատարակչություններ պայքարում են։ Ահա, սա այս ամբողջ աշխատանքի արդյունքն է։ Այնուամենայնիվ, այն ինչ որ խորհրդային տարիներից է հայտնի գրքի հերթը, գրքի համար ամիսներ առաջ, միգուցե նաև տարիներ առաջ հերթագրվելը, այսինքն գիրքը այնքան պահանջված ու այնքան սիրված էր, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ գիրք չէին կարդում, միևնույնն է ուզում էին իրենց գրադարանում ունենալ, իրենք էլ լինեն։ Գիրքը մոդայիկ էր, կարելի ասել, նաև ինչ որտեղ։ Ես մի քիչ այլ պատկերացում ունեմ այդ շրջանի մասին և համարում եմ, որ էության մեջ միֆ էր դա, էության մեջ միֆ էր, փորձեմ բացատրել ինչու, որովհետև երբ որ մենք ուսումնասիրում էինք, ովքեր են այցելում գրախանութներ, ովքեր են գրքին փող տալիս, կոպիտ ասած, տեսանք, որ դրանց մոտ 60-70%-ը երիտասարդ մարդիկ են, 18-ից 33 տարեկան, ահա այդ տարիքային շեմներ։ Այս դեպքում հարց է ծագում. Ո՞ր են մեր հայրիկները, մեր պապիկները, որոնք ասում էին մեր ժամանակ, մենք այսպես, պարզեց, որ դա միֆ է։ Եվ այդտեղ շատ կարևոր իսկապես հատույթ կա, երբ որ խոսում են տպականակներից, այստեղ չմոռանանք մի շատ կարևոր հանգամանք։ Հայաստանում եղել է մոտ 3000 գրադարան, համայնքային դպրոցական, եւ արդեն միայն այդ տարածելու, եւ միայն պետությունը յուրաքանչյուր գրադարանի 2-3 երբեմն 5 օրինակ տալիս էր, 10 օրինակ տալիս էր, երբ որ բազմապատկում ենք այդ 3000-ի, ստացվում են արդեն ահռելի թվեր։ Մենք եթե այսօր Հայաստանում ունենանք շատ ակտիվ գործող եւ գոնե լավագույն գրքերով համալրվող 1000 գրադարան, մենք այդ նախնական տպականակների հարցերներ կլուծենք։ Ինչ վերաբերում է հերթերին, ապա դա էլ կապված է խորհրդային միության ամենաբնորոշ հատկանիշի այդ դիֆիցիտի իրական գոյության կամ դեֆիցիտի պատրաստական արհեստական, որը դրսևորվել էր նաև այդ ոլորտում։ Իհարկե, սա չի բերում են հարցին, որ ընդհանրապես չէին կարդում կամ չգիտեմ, իհարկե կարդում էին, և չմոռանանք, որ կար իսկապես ձերնշած մոդայիկի հանգամանքը, տանկահույքի բաղկացուցիչ մաս լինելու հանգամանքը գրադարանին, որում մեջ, ինչքան մեջ չքեղ, այդքան ճող, չէ։ Այսօր տարին առաջ, օրինակ, մենք ունեցանք դիզայնի մեջ տան ինտերիերների փոփոխություն, որտեղ գիրքը դեռ չուներ, ավելի մինիմալիստական էր եւ այլն, այլն։ Հիմա եթե կրկին հետադոտեք այդ դաշտը, կտեսնեք, որ բնակարանների ինտերիերի մեջ արդեն գիրքը վերադարձնում է իր պատվավոր տեղը։ Ճիշտ է, գրադրակները դեռևս փոքր են, դեռևս շատ այդպես մինիմալիստական ոճով, բայց գնալով ավելանալու են։ Եվ այսօր նաև մի շատ կարևոր հարց է։ Գիրքը երբեք էլ հերթով, հերթի տակ, ինչպես ասում են, չի վաճառվի, տակից չի վաճառվի, որտեվ ազատ շուկա է, կա պահանջարկ, նորից կլինի առաջարկ, իհարկե կտպագրեն։ Թեպետ չեմ ժխտի նաև, որ եղել են դեպքեր, երբ որ հրատարակիչները չեն կանխատեսել նման վաճառքներ եւ պահիտակ անակնկալի են եկել, եւ որոշ գրքեր, օրինակ 2 շաբաթ, 3 շաբաթ եղել են փնտրված եւ նույնիսկ վաճառվել են ավել գներով, այդպես էլ է եղել։ Բարձր։ Եվ քանի որ մեզ այս պահին լսում են, դիտում են մեր հայրենակիցները,
մերձավոր արվելքի երկրներում եւ հատկապես Լիբանանում նաեւ ձեր խոսքն ուղղված իրենց։ Ինձ համար միշտ թանկ է այդ հատույթը մեր ժողովրդի, որտեղ մեր պատմությունն է, գրքի պատմությունը, քաղաքացիական պատմությունը մերձավոր արևելքում շատ-շատ կարևոր դերակատարություն է ունեցել մեր ժողովրդի կյանքում եւ չմոռանանք, որ հատկապես մեր Փյուրքի լավագույն գրողների մեծամասնությունը համենայն դեպս իր ծնունդով եւ մանկությամբ հենց մերձավոր արևելքից է։ Իհարկե շատ ցավալի դեպքերի պատճառով նրանց մեծ մասը տեղափոխվեց Ամերիկա, Կանադա եւ այլ երկրներ, բայց ինձ համար մերձավոր արևելքը շարունակում է մնալ Թուրքիի խորհրդանիշ այն կղզյակները, որտեղ կարելի է դեռևս հայ գիրքը, հայ գրականությունը, հայ հոգին զարգացնել եւ այդտեղ ոչինչ, ուղարկել նաեւ Ամերիկա, Կանադա, այնպես որ իմ ջերմ ողջույնները Թուրքիի ու մերձավոր արևելքի մեր հայրենակիցներին, տոկոնություն, խաղաղություն, որպեսի դիմագրավենք եւս մի դժվար ժամանակի մեր ժողովրդի կյանքում, եւ ես վստահ եմ, եւ ուզում եմ իրենք էլ վստահ լինեն, որ անպայման հաղթող են դուրս գալու նաեւ քրքի ու քաղաքականության շնորհիվ։ Շնորհակալություն, ստեղծագործական հաջողություններ եմ ցանկանում ձեզ, եւ խոստանում, որ եթե ժամանակ գտնեք, հարմար լինի դարձյալ առիթներ ստեղծել Վանաձայնի եթերում զրուցելու քաղաքականության մասին։ Շնորհակալ եմ։ Բարկաններ, հիշեցնեմ, որ Հայաց Երևանից հաղորդաշարում այսօր իմ զրուցակիցներ գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանը, մեր հայտագրի գործընկերն է Երևանի Հայբուսակ համալսարանի, իսկ մեր հաղորդումը նկարահանվում է Լուսիկ Ագուլեցի թանգարանում։ Ես Վագն Զաքարյանն եմ, հանդիպելու ենք հաջորդ չորեքշաբթի Վանաձայնի եթերում։ Հաջողություն։